Սեպտեմբերը տարվա 9-րդ աշնան առաջին ամիսն է, ունի 30 օր։ Սեպտեմբերին հարավային կիսագնդում սկսվում է գարունը։ Տարվա ամիսների բաժանման ներկայիս համակարգը գործում է ավելի քան 2000 տարի, որի համար աղբյուր է հանդիսանում հին Հռոմի հուլիսյան տոնացույցը, ներառյալ նաև ամիսների անվանումները։ Ինչպես հայտնի է, հռոմեացիների նոր տարին սկսվում է գարնանը, եւ ամիսները սկզբում պարզապես համարակալվում էին։ Առաջինն այն ամիսն էր, որը հիմա կոչվում է մարտ։ Ժամանակի ընթացքում միայն 4 ամիս մնացին թվական անուններով, այսինքն 7-րդից մինչև 10-րդը ներառյալ սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր և դեկտեմբեր, նաև մարտը, որպես տարվա առաջին ամիս։ Մնացած ամիսները վերանվանվել են։ Սեպտեմբերը շարունակում է հաջորդ 3 ամիսների նման պահել թվային անվանումը, լատիներեն սեպտիմ, այսինքն 7։ Հայկական տոմարում համընկնում է հոռի ամսվա հետ։ Սեպտեմբերի 1-ից սկսվում է ակադեմիական տարին։ Սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածի կիրակի օրը հայ առաքելական եկեղեցին տոնում է իր ամենագլխավոր տաղավար տոներից մեկը՝ Սուրբ Խաչը կամ Խաչվերածը։ Նրան հաջորդող օրը նշվում է Մեռելոցը, որը Հայաստանի Հանրապետությունում հայտարարված է որպես ոչ աշխատանքային։ Հայ իրականության համար ամսվա հաջորդ կարևորագույն տոնը սեպտեմբերի 21-ն է, Հայաստանի 3-րդ Հանրապետության անկախության տարեդարձը։ Սեպտեմբերը խորհրդանշում է ոչ միայն նոր ուսումնական տարվա, այլև աշխատանքային վերադարձի մեկնարկը։ Մեր հարցին, թե ինչ առանձնահատկություններ ու դժվարություններ կան կապված սեպտեմբեր ամսվա հետ, վանաձորցիները պատասխանում են. Շատ տխուր, որովհետև մոտենում է ձմեռը, ես ձմեռ չեմ սիրում, բացի այդ էլ չգիտեմ, աշնանը միշտ տխրություն է բերում իր հետ մի քիչ։ Որ սկսվեց նոր ուսումնական տարին եւ մենք շատ ուրախ ենք, որ սովորում ենք հանրակրթական նոր հաստատություն։ Շատ ծանր ամիս դպրոցների կապակցությամբ։ Երեխան է, 3 դպրոցական ու շատ դժվար է։ Ամիսով հիանում եմ, բայց ընդհանուրը չէ։ Հայաստանի վիճակով չեմ հիանում։ Աշնան այս ամիսը իր հետ բերում է առողջ ու գունեղ տրամադրություն, ինչքան էլ հոգնած լինենք աշխատանքից կամ առօրյա հոգսերից, եթե փոքր-ինչ ուշադիր շրջենք քաղաքով, հաստատ կզգանք ու կլսենք բնության շնչառությունը, կտեսնենք տերևների իրենց հերթական տարվա վերջին պարը զուգընկեր քամու հետ։ Պարզապես հարկավոր է սիրել մեր կյանքի յուրաքանչյուր վայրկյանը, աշունն ու գարունը, ձմեռն ու ամառը, կտրվել առօրյա հոգսերից եւ վայելել բնության շնորհած այս հրաշալի եղանակը։ Այս աշունը եկավ, բացեց ինչպես երբեք, եկավ ինչպես զինվոր ու ղեկավար, այս աշունը բերեց իմաստության երգեր և կորովի գրեր երգիս համար։ Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։